Երանի որ քորի սատկանը եւ զրանք հավուճավի բերեզադե։ Երբ
Perché знаю, che ci sono le rane di arte, sai, verai il pirie, bocciate, sai, se resti stai a fiuro. Però magari domani mangi, sa voci, lo zamena, la ghina, sparata, cosa ne va, duce le dora. E sa se ti devono a intri, schiazza, ci di mie sue vacche. Portna ghiale, ho cucciù, pazze, lui, non trova ghiala, tu sai, che sfattice. Asa se di armi, tu non mi mi estru, a va bene, ma sfatti, e riesco su mina. La perghezze, si sono caite, mo' sovi, e vi panis, coro, e tu te ne. I dignamenti, si urendalsi, schesi, ho vaniti, vostro rago, sassi. Vorbeze, sciun, ci elixi, schede, smardu, ci unora. Voci el ghizescu e bună mișerie, voci ne de vor târci de bebe. Ire vor cerci în havali, măcar ca bute ne tine, asta la gabur. Am ținit o mare cum e azat, e bul când aș me cum e, vor artezi în tot mezesi. Barzia la cioctoc, hai esis, tu el, stalu să nu mi-a vor astezi, ți zicu de mâine. Barzial ne-a rechezat, va ven, voci haste n-ar chestiat, iar tangeant din erze sine ar zesco. Crește dracilor, spat miriale, basă-n coai mai, nescheți, amenea în geala va răsco. Miroat rugă, siurian, să-n dau ține scheți, din ierte, parce, să-ți spari tot în cor. Iver aici, în țiep, ca închis, când asez, tu e vazut, tot e sezar, țuiu, zariu, zi, el, zbișa. Ca în zi, Iisus, a sa, vier, fărghe, și ți-ți da, o banie, rețe, vazit, zani, av, zanunis. Dar ca se ariți, e răbați, nu mai, e val, nu mai, e reține, bucea. Pergesis, e parabola, rarință, zna, e gaina, burtă, zeciutis, e ciutis, ne mas, conjuciuni. Martorie, o tu, e o fixă, po. Ajunge, miște, va vedea, ne s-a vide, în sau mere. Că vieră, sau, șanță, de la ce sunt, Către țop, ca la două mii vore, va să clavu și admirați, iar două ce n-ați sănați. Părgheros, pe zi vâșlați, în mie Luciană, si cea ne răi la fel, mă, Luciană, cu cea în viața, sus oamenea, gargă, să vă omia. Hai că Luciați, eu îți fața mea, n-ai mă fieta Luciați, vorbe că care să spune sa mea, n-ai nevătând în suferul. Lui e mai și s-a inipa la mea țărăi, toți. Când îl au zace, în smerea, în fie, ne-ți asumă, mă, da, se am țărați, că rog, pare rău, nu te-am fost. Nebiaia urmez, cam iaia conștiu sper, așa n-a vor ia putiam, fara vor el stezit vor voi un să focul. Așa mi-e miștea la mitiană, s-a vite niuța mea. O mi-a de mești, Hristos a men, hai mea, voi e ghiță, fieri zi am un cop, e ghestea ca e fiu cop, fieri zi am un cop, vor peste ghiță de fi. Să-ți hați mea în amazor, tu mezi ai sor, e cop mea în partis mea, vor peste mea ca un cop, vor davanați, E mida ni rozmes po prostu na jedno kiaz nechare, kura kai plus je dor plus je par kai dian samen, or nyal or kisu pasvai kis marin amen. Or nyal in sasval za smeti or chatu mas pasu kato chatu kai azam or nusine si. Aravel de bazi sfane nu nusine ime, e vi merati mo sur parazi. Sfane nu nusine si me si tsekti de, e merti maraci ime amenaja. Kez mi ai merati e vchara ci goarari. Vorbe sartare e si si pala scoi, ha zoi ta merkez. Ano de nusiam pe de bața, vi mi merati sa nav si smaini. Tu derge și mă aduci în sirețe, să-n haină sirța schiară și mă aduceam cu o haine țării. Să o ia dismiști ca țar, e sur pereț, le va e cane, să ne spui da chereț. Lăselia la ister, să-mi duci un iert, zura buciun, iert să-mi da se moschi, e pic la rabiat. Dar ță o zere să scoi mea ați moți, e zamenana, nu ne miciune, simt ca via mine. Sfixul pasta de aris la sfat, e pochiul în oroc, ai polibus. Și încuri zis de rezat toți, iar sotii posuri mi-a nevine. Dorim să duci un părgucea to, e o plove ducea în to, asta ne-a zis. Susuții să nu renunțeam și cea ne-a părăscă, e la împarta viși, arches dar țin. Părgheazii starene, asfalt, asfalt, părgucea nimon, țânța selezului, marta lucea în cu. Cantor e vorbă, e vorbă, e vorbă, e vorbă. Așa mine, niște mai piană, stavi de nici la mea. Ciorcia vaccio, che stiblu soie de ciamu cavarelo, vai tarazziali ne ortegni di blefan, ma ostro ere, già adusso mezza vai zara mandezze, so chi da
Israel, Rahib Gesor, Kezir, Gitzes, Bezuchia, Okokoye. Santa Melech, Sasarecin, Sgavial, Okis, Narsagetzin, Bekiem, Badarec, Sanita, Banas, Meliakaria, Tare, Kergir, Datanein, Vashkarif, Sintolain, Kavyan, Sarkez, Badez, Tuxin, Tlasat, Tadesun. Սուցելանջով սկանչերից եւ այժմ մեզ օր մեսես յուտյադրն քյունք է ողջացար շնորա եւ մեզ լիներացա ողան մահու կոգենարար գեցոս մեզ դեր բարերա կեզ բաղադիմ ստավազագին իշաս մեզ օրնա Ամենայն ժամանակյան կիմայսեր, իմելար, իմոցուկ կարազիսեր, եվ ոտարել բաղյալ կոմարդասերդեր։ Եկ եվ սխահությանը զերա չեսիկ ընդարգեցո է բողոր եմ։ Ովություն եվ պարգոր եվ որ մեր ոպնիսըքով, այս մի եմ միս եվ Աչեմ ամենայ սիտիկ մերով եմ խնդրեմ, ըսկտությունի ջեր, որդես մոտացան ծարայից կոց։ Եվ ասացել զամենայ զորինչ կտիցեք հավատով խանում որդու է որ հետացիցեց։ Շնորյա եվ աշեմ համատացելոց, իկեզ եմ դատարի եմ պարիս եմ մարդսի, իկեզ եմ լապապինյան եմ կարատ, որ ուտյամ ու կստարի ասմես, ատկե մի պարապանքնում են ապատի բերության, արշիմ եմ իչ կեղատի բյան, սարի դեմից, Հոգոց մանկությունոց Քրիստոս Աստված, արահանքիս եւ ողորմություն եւ մեծ մեղավորած շորյաս կաղություն եւ սողոտուն հանցանաց։ Եվ եվս խարության ես երա աչեսու, բասեն հանգությանքով բոց երա աչեսու իս կրկիչը մեր Քրիստոս, Ձիսրոսան կար տարսն դասես սե, եվս մեզ կեսու սեշնորի բողորմության յուրով, ամենակալ դերասված մեր եսո է բողորմյան։ Եվ բողորմյա, դեր բողորմյա, դեր բողորմյա, Քրիստոս, ոստի աստուծանը խանգալ եւ բարեկութ, Kutlar Karaçakan, Sinop'u Türk Sankuşu'nda. Sonuçta Şahı ve Cikalıs'tan atlayıp bu. Haracan'ın vurdukken, kabukken, yırtılıkken ne var? Asabır Yalbay Zeratun'un Sinop'u Kaşak olmayan tasun. Piyesleri var Ali Çamlenet'un Tadak'ı Gentan Yatsiyemleri Lotus Erkez Vayda Parmış Kanıtlı Yapadi. Ağacım yemiş Yavabit Yan, Sabi Deli İnsanmen. Orgyal Vermeyiz Kristos Amen. Հայր մեր, որ երկինը սեր ծուտ երիցանքով, եկեսյար կրկնքով, երիցին կամքով, որպես երկինը սեր երկին։ Ազհաց մեր անապազորդում մեզ այսօր, երկով մեզ բարջիս մեր, որպես երմեկ ողմտերոտ պարտաբանած, երկի դանի ռզմեն փորձություն, այլ կգիած մեն ճարետ, ուկոր արկայություն, երկորություն և պար արկյանս ամեն։ Երմիցի արունդյան, որդյալ այս սմերը միջե պավիդյան, Օգնեցեք մանկութեր եւ օգնեցեք զանուդյան երիցի անդյան օգնյալ այս մեզը միջեր պավիդյան Հարերենից միջիր ուսարև ու օրկյան է անուդյան Հարցրեք ի վերան են այն ասկացտեր եվ երկից եվ պարտորա Ով է որպես տեր ասված մերից հացունս նագյալ եվ սխոնարս Սուսանեն նոսա իշխան, սնտ իշխանը ժողովրդյան իրով։ Հագիս Սուսանեն զամունի դանուրախամի, որ մեզ մայմորդով տեղյան։ Այսոր ասպածություն ծվրջանա, նոր հաստանելով զերգին։ Երևեց ավաշխարի, առասպած մորդ,
Та եւ զվարճացին եկեղեցի գույս, սուրբ եւ հարցն երկնա որպես այի։ Ահա տես ամեն զորջալուց Քրիստոս, ոլով արկեզ լույսունը տա նոր սաց։ Եվ եւ ստալ չանս դրաժեցուն գաղեց ուրեմորմյան, որբություն եւ հարկով եւ որեմ այսօր զորան դեր եկ այդ ծուտացար կմուրախ երությունի սվանե։ Ոստովան իր ուտյանցի պարի եզի հավիտյան է բողոնություն նորան։ Ասաց է դուրս իսկրայելից յամիտյան է բողոնություն նորան։ Ասաց է դուն ահարոնի իզի հավիտյան է բողոնություն նորան։ Ասաց է երկը վաստյան իզի հավիտյան է բողոնություն նորան։ Ին է ուչյան իմում ես ադեր գարձացի և նվալ ինձ համքոր։ Դեր իմ օգնականի եմ ոչ եք նա ես գարձասե ինձ մարձ։ Դեր իմ օգնականի ես ես ինձ իտիշնամիսի։ Բարի է հուսալ է դեր կան հուսալի մարդիկ, բարի է հուսալի դեր կան հուսալի շխանս։ Ամենայն ազիմ ավիտ ես ծանձի ներ եր ամբամ դյալն ապտեց ես նացավ։ Շրջելով շրջել ծանձի ներ եր վաշտարեց ինձ ինձ իմ ազնիասին եվ ամբամ դյալը պարեց ինձ ոսան։ Շուրջ երեն զին է որպես կեղում պարեց անգոր հոգեց անգորպես ուշկի բույր եվ ամբամ դյալը ներջեցի զոսան։ Իմերջան թրթրեց հայ եւ երե մեզ իմ բոլորին եւ դեր ընկալավ ձեզ։ Զորություն իմ իր օգնականին դեր եւ եղեմ ինձի բրկություն։ Սայց ընդջալ թրթրության իմ հարդը սարսալոց։ Աշկիարը նրար զորություն, աշկիարը պարձր արար ձիս եւ աշկիարը նրար զորություն։ Ոչ մեր այց հայ գեցեց եր պատմեցին զկորդ դյարը։ Վրադերով վրադյան ձիս դեր եւ իմ ագուջ մատնյան։ Հացերի ինձ ստուրնը սարկալության, զիմը դից ընտայն և ոստվան երեսյան։ Այս ստուրն գյարն է եվ անդար մտարին են սար։ Ընթերցվածս իծ ընդոց։ Սկիզբեն աստված երկիկ ու երկիրը ստեղծեց։ Երկիրը ամայի ու դադարգ էր։ Անդունդին մակերեսին վրա խավար գար և աստու հոգի ճուրերուն մակերեսին վրա կսավարներ։ Աստված սավ լույսը լավ լույս եղավ։ Աստված տեսավ, թե լույսը բարի է, և աստված լույսը խավարեն զադեց։ Աստված լույսը ցերեկ կոչեց, խավարն արդիշեր կոչեց։ Իրեգուն և արդուր լալով առաջին օրը եղավ։ Աստված սավ ջուրերուն մեջտեղը հաստատությունը լա և ջուրերը ջուրերեն զադեր։ Աստված հաստատությունը հրավ ու հաստատության դակ եղած ջուրերը զատեց, հաստատության վրա եղած ջուրերեն, և այդպես եղավ։ Աստված հաստատությունը երկին կոչեց, իրեգոն և արդուր լալով երրորդ օրը եղավ։ Աստված սար, երկնքի տակ եղած ջուրերը մեկ տեղ ժողվին ու ցամաքը երևնա, և այդպես եղավ։ Աստված ցամաքը երկիր կոչեց, ժողված ջուրերն ազով գոչեց, և Աստված տեսավ, թե բարի էին։ Աստված սավ երկիրը դալար արտադրեր, նաև սև գրող բույս ու իր տեսակին համեմատ բտուղ տվող պտղաբեր ծառ, որին մեջ իր սերմ ունենա երկրի վրա, և այդպես եղավ։ Երկիրը դալար արտադրեց, նաև իր տեսակին համեմատ սև գրող բույս ու բտուղ տվող ծառ, որուն մեջ էր իր սերմը, իր տեսակին համեմատ, և Աստված տեսավ, թե բարի էին։ Իրիգուն և արդուր լալով երրորդ օրը եղավ։ Աստված սավ երկինքի հաստատության մեջ լուսավորները լան, որպեսի ցերեկը գիշերեն զադեն ու նշաններու, եղանակներու, օրերու և տարիներու համարը լան, ու երկինքի հաստատության մեջ անոնքի լուսավորները լան, որպեսի երկիրը լուսավորեն, և այդպես եղավ։ Աստված երկու մեծ լուսավորներ նրավ, մեծ լուսավորը ցերեկը կառավարելու համար ու պստիկ լուսավորը գիշերը կառավարելու համար։ Աստղերն ալրավ, Աստված երկինքի հաստատության մեջ դրազանով, որպեսի երկիրը լուսավորեն, ցերեկը և գիշերը կառավարեն ու լույսը խավարեն զատեն, և Աստված տեսավ, թե բարի է։ Իրիգուն և արդու լալով չորրորդ օրը եղավ։ Աստված սավ ջուրերը կենդանության շունչ ունեցող ձեռումներ արատության պարտադրեն,
Եվ թռչունները երկրի վրա թռչին երկինքի հաստատության մեջ։ Աստված ստեղծեց մեծ գետերը, բոլոր շարժող շնչավոր կենդանիները, որ ջուրերը առատությամբ արտադրեցին իրենց տեսակին համեմատ, ու բոլոր թևավոր թռչունները իրենց տեսակին համեմատ, եւ Աստված տեսավ, թե բարի էին։ Աստված անոնք օրդներ տսելով, աջեցեք, բազմացեք ու լեցուցեք ծովերուն մեջ եղող ջուրերը, թռչուններն ալ երկրի վրա բազմացան։ Իրիկոն եւ Արտուր լալով 5-րդ օրը եղավ։ Աստված ասավ. Երկիրը շնչավոր կենդանիներ արտադրել իրենց տեսակին համեմատ, ընտանի անասուններ, սողուններ ու երկրի գազաններ իրենց տեսակին համեմատ, եւ այդպես եղավ։ Աստված երկրի գազանները իրենց տեսակին համեմատ դրավ, ընտանի անասունները իրենց տեսակին համեմատ ու գետինի բոլոր սողունները իրենց տեսակին համեմատ, եւ Աստված տեսավ, թե բարի էին։ Աստված ասավ. Մեր պատկերով, մեր նմանությամբ ես մարդն են, որ տիրապետեն ծովու ձուկերուն, երկինքի թռչուններուն եւ ընտանի անասուններուն, ամբողջ երկրին ու երկրի վրա սողացող բոլոր սողուններուն։ Աստված իր պատկերով ստեղծեց մարդը, Աստուծո պատկերով ստեղծեց ձայն, արու եւ էկ ստեղծեց անոնք։ Աստված անոնք գործեց եւ Աստված անոնք ձսավ։ Աջեցեք ու բազմացեք, երկիրը լեցուցեք եւ ձայն նվաճեցեք ու տիրապետեցեք ծովու ձուկերուն, երկինքի թռչուններուն ու երկրի վրա շարժող բոլոր կենդանիներուն։ Աստված ասավ. Ահա ձեզին տվի ամբողջ երկրի մակերեսին վրա եղող ամեն սել գրող բույս, եւ ամեն ծառ, որոն մտողը իր մեջ ծառի սել կգրել, անոնք ձեզի կերակուր պիտի եղան, իսկ երկրի բոլոր գազաններուն, երկինքի բոլոր թռչուններուն, երկրի վրա բոլոր զողացողներուն, որոնք ենթանության շունչ ունին, ամեն կանաչ բույս տվի գերի համար, եւ այդպես եղավ։ Աստված իր ամբողջ ջրածին նայեցավ, ու ահա շատ բարի է։ Իրիկուն եւ Արտուր լալով 6-րդ օրը եղավ։ Եվ ավարտեցան երկինքն ու երկիրը եւ անոնց բոլոր զարդերը։ Աստված իր բոլոր գործերը 7-րդ օրը ավարտեց, ու 7-րդ օրը հանգստացավ իր լրաց բոլոր գործերը։ Աստված 7-րդ օրը օրհնեց ու սրբացուց այն, որովհետև անոր մեջ հանգստացավ իր բոլոր գործերեն, որ Աստված ստեղծած եւ հրած էր։ Ահավասի երկինքի ու երկրի ծնունդները, անոնց ստեղծված Ադենը, այն օրը, երբ Տեր Աստված երկին ու երկինքը հրար, դաշտի որևէ տուն դեռ երկրի վրա եղած չէր, եւ դաշտի որևէ բույս դեռ բուսած չէր, քանի որ Տեր Աստված երկրի վրա դագավին անձրև տեղացուցած չէր, ու հողը մշակող մարդ չկար, ապա երկրեն շոգի կբարձրանար ու գետինին ամբողջ մագերեսը կշրջրեր։ Տեր Աստված գետինի հողեն ձևակերպեց մարդը, անոր ռունգերեն կյանքի շուրջ փչեց, եւ մարդը ապրող անձ եղավ։ Տեր Աստված արևելյան կողմը Եդենի մեջ պարտեզ տնկեց, ույն ձևակերպած մարդը հոնդրավ։ Տեր Աստված գետինեն ուսծուց երևույթով ցանկալի եւ ուտելիքի համար լավ ամեն ծառ, ու պարտեզին մեջտեղը կյանքի ծառը եւ բարին ու չարին գիտության ծառն է։ Պարտեզը ջրելու համար գետ մը կբխե, Եդեմեն եւ անգե 4 ճյուղի կբաժնվեն, մեկուն անունը Կիսոն է, ասիկա եւ Իլայի ամբողջ երկրին ջուրը կդառնա, ուր ոսկի կա, եւ այդ երկրին ոսկին լավորակ է, քարխուն ու եղեգնաքար գահոն։ Երկրորդ գետին անունը Գեհոն է, ասիկա Քուշի ամբողջ երկրին շուրջը կդառնա։ Երրորդ գետին անունը Տիգրիս է, ասիկա Ասորեստանի արևելյան կողմը կերտա։ Չորրորդ գետը Եփրատն է, Տեր Աստված Արամարդ ու Եդեմի պարտեզին մեջ դրա, որպեսի զայն մշակե եւ պահե։ Տեր Աստված մարդուն պատվիրեց, պարտեզին բոլոր ծառերեն համարցակեր, բայց բարին ու չարին գիտության ծառեն մի ուտել, որովհետեւ այն օրը, երբ արկեն ուտես, անշուշտ պիտի մեռնես։ Տեր Աստված ասա,
Լավ չէ, որ Ադամ մինակ լա, անոր օգնական մնեն իրեն հարմար։ Եվ Տեր Աստված դաշտին բոլոր գազաններն ու երկինքի բոլոր խրճումները կամ հողեն ձևակերպեց եւ Ադամի առջև բերավ, որպեսզի տեսնեն, թե ինչպես պիտի կոչես անոնը, ինչպես Ադամ կոչեց ամեն շնչավոր կենդանին, այն եղավ անոր անունը։ Ադամ բոլոր ընտանի անասունները, երկինքի թռչուններն ու դաշտի բոլոր գազանները կոչեց իրենց անուններով, բայց Ադամի օգնականը չգտնվեցավ իրեն հարմար։ Եվ Տեր Աստված խորոնք ունի մը մեջ ձգեց Ադամը եւ ան գնացավ։ Անոր օղոսկրերեն մեկ առավ ու անոր տեղը մի ստեցուց։ Տեր Աստված Ադամին առած օղոսկրեն գին մը ձևակերպեց եւ ան ձայն Ադամի բերավ։ Ադամը սավ, այս անգամ ասիկա ոսկորես ոսկոր ու միսես միսե, ասիկա գին պիտի կոչվի, քանի որ մարդեն առնվեցավ։ Ատոր համար մարդը հայրն ու մայրը պիտի թողու եւ իր կնոջ պիտի հարի, ու մեկ մարմին պիտի լան։ Ադամ եւ իր կինը երկուքն էլ մերկ էին ու չէին անջնար։ Տեր Աստուծո հրած դաշտին մեջ, դաշտին բոլոր գազաններեն ավելի խորամանկ էր օձը։ Ան գնոջը սավ, իրավ Աստվածը սավ, թե պարտեզին որևէ ծառեն մի ուտեք, գինոցինը սավ, պարտեզին ծառերուն մտուղեն ուտեն, բայց պարտեզին մեջտեղը եղող ծառին մտուղին մասին Աստվածը սավ, անգե մի ուտեք և անոր մի դպչիկ, որպեսի չմեռնի։ Օձը գնոջը սավ, ոչ թե անշուշ պիտի մեռնի, որովհետև Աստված գիտե, թե այն օրը, երբ անգե ուտեք, ձեր աչքերը պիտի բացվին եւ Աստվածներու պես պիտի լար, բարի ու չարը գիտնալով։ Ինը տեսնելով, թե ծառը լավ է ուտելիքի համար, հապակելի աչքերուն եւ ցանգալի ուշի մնելու համար, առավ անոր մտուղեն կերավ, նաեւ իրեն հետ եղող իր ամուսինին տվավ, անար կերավ, և անոնց երկուքին աչքերը բացվեցան, ու գիտան, թե մերկ էին, ուստի թզենիի տերևներ կարեցին և իրենց գոտիները լին, երբ օրվան զով Ատենը պարտեզին մեջ շրջող Տեր Աստուծո ձայնը լսեցին, Ադամ ու իր կինը Տեր Աստուծո ներկայությունեն պահպտեցան պարտեզին ծառերի մեջ։ Տեր Աստված Ադամը կանչեց անոր ու սավ, ուր ես, անը սավ, պարտեզին մեջ քո ձայնը լսեցի ու վախցա, որովհետև մերկ էի և պահպտեցա, Աստվածը սավ, ով իմացուց քեզի, թե մերկ էի, արդյոք երար այն ծառային, որուն մասին քեզի պատվիրեցի, որ անգեջ ուտես։ Ադամը սավ, այն կինը, որ ինձի հետ ընլալու դվիր, ան ինձի տված ծառեն, ու ես կերա։ Տեր Աստված կնոջը սավ, ի՞նչ այս հրածը, կինը սավ, օձը ձեզ հրապուրեց ու ես կերա։ Տեր Աստված օձի նսավ, ասիկա անելուդ համար բոլոր ընտանի անասուններեն ու դաշտին բոլոր գազաններեն անիծյալը լաս, հորիդ վրա պիտի երթաս և կյանքի բոլոր օրերը հող պիտի ուզես, քու կնոջ միջև, քու զարմին և անոր զարմին միջև թշնամություն պիտի դնեմ, ան քու գլուխդ պիտի ճախճախե, իսկ ուն անոր գրունգը պիտի խայթես։ Եվ գնոջը սավ, հողությանը ցավերը մեծապես պիտի շարցնեմ, դգնելով որդի պիտի ծնանիս, ամուսինի պիտի բարձաս, բայց ինք պիտի դիրեք ու վրա։ Եվ Ադամի եսավ, որովհետև դուն գնոջը խոսքը մտի գրիր ու գերար այն ծառեն, որուն մասին քեզի պատվիրեցի, անգե մի ուտեք, գետինը քու պատճառով անիծյալը լա, կյանքի բոլոր օրերը ցավով պիտի ուտես անգե, ու շու տատաս պիտի բուսեցնե քեզի, և դաշտին բույսը պիտի ուտես, դեմքիդ քրտինքով պիտի ուտես քու հացը մինչև գետինը վերադառնալը, ուրգի առնվեցար, քանի որ դուն հող էիր ու հողին պիտի վերադառնաս։ Ադամ իր կնոջ անունը Եվա կոչեց, որովհետև ան էր բոլոր ապրողներուն մայրը, ու Տեր Աստված Ադամի և անոր կնոջ գաշիե հանդերձներ շինեց ու անոնց հարցուց։
դերասված ասավ. «Ահա Ադամ մեզ մեկումպես եղավ, բարի ու չարը գիտնալու համար, հիմա ձեռքը թող չեր կարե, որ կյանքի ծառենալու դե առնել, ու դե ու հավիտյան ապրիր, ուստի Տեր Աստված յետևի պարտեզեն վտարեց ձայն, որպեսի հողը մշակե ու դի առնվեցավ. Այսպես վռնդեց Ադամը յետևի պարտեզին արևելյան կողմը, քերոբեներ դրան և ամեն կողմ դարձող ոցավար սուրը կյանքի ծառին ճամփան վահելու համար. Աղոտ քանդեց ծնրադրության ըստեր առաջես սուկ, Աղոտ քանդեց ծնրադրության ըստեր առաջես սուկ, Աղոտ քանդեց ծնրադրության ըստեր առաջես սուկ, Եվ ևս քաղ ջանս դեր առաջես սուկ գալ գեծո Եղովմիա. Որդություն եւ բարգոր եւ որդու եւ ունի սրբով, ազմի եւ միջ եւ ավիտյան սագրենից ամեն։ Լուսավորյա Ma na pay off ti khoyere bidin pervin kezi
Ասան բոլորը իբրև ընդուներու բադերակ, պիտի մատուցվին իմ սեղանիս վրա, և իմ աղոցքը, աղոցքի դունը պիտի փարավորվի։ Ընդեց վազս, իթան ելե մատքար է, համին ութու դասաներոր դինապուկո տոնոս որակայի, առաբատ կերոսկի, պացրություն նորավացում գանքուն, և լայնություն նորագանքում մեծ, Եվ գամյացս նայի տաշտին դերը աշխարին պավելացոց, Եվ արձակյան ժողովելը զորամաս, Եվ զորակրոնուղց եվ զգուսագաս, Հսպետս եվ զպրնավոս, Եվ գործագալս եվ զամենանիս խանց աշխարած, Կալին ավագադիս պատկերին, զորգակնյած հարկայն ապուկոտոն ոսոն։ Եվ ժովով ենց ամգուսագակ, զորավակ եվ զորակրուղ, պետք եվ պրնավոր, մեծ ամեծ կործագակ, եվ ամին այն իշխանք աշխարած, կալին ավագադիս պատկերին, զորգակնյած հարկայն ապուկոտոն ոսոն։ Եվ գային առաջի պատկերին, զորգակնաց ապկան ապուկոտոն ոսոր, Եվ կարոս գարտայ զորուչ ամբ եվ ասեն, ձեզ ասին, ասկև ազին եվ լեզում, Հոժամ լսի ձեղը սայն բողոս ընկի, թմկի, եվ դարի, Եվ դավլի եմ կերոց մի ապանության, Եվ զամեն այն ասկաց արվեստական ացանգանիչին, Եվ եգիր բականիչին պատկերին, զորգակնյան ծապուկոտոն ոսոր արկար։ Եվ որ ոչ անգյալ եգիր բականից է, Ինը մի ժամու ընգեսին հրույցն հրույն Եվ երև իր կրլվան ասկս այն բողույն սրգիս դավլի, Եվ ըս նվակարանած, Եվ ամեն այն ասկաց արվեստականած, Անգանեինք ամեն այն ասկ եվ ազինք եվ լեզում, Եվ եգիր բականեինք բատկերիմ, Ոսպոս դորգակնաց արկայն ապուկոտոն ոսոր, Հայժամատյան ակարտիացիք և երեն չարավոսը հրեից անապուկոտոնո սորայիվ ասել, Ակա Հավիվյան գաց, թուրաման եդուր ամենայն մարդով, որ լսից է սայն պողոց, ընգի և սմարի և դավգի և նվակարանած, և զամենայն ասկաց արվեստականած, Եվ որ ոչ նանգալ ընգել բականից են բատկերին ոսվով, ակցինը հնություն հրույն պոտքոր կելով, արկեն աստար հրյակ, սորգացուց էր իվերակորդոս աշխարիս պապելացվոց, սետրակ, միսակ, եվ ապետնակով, որ ոչ են ազատեցան հրամանի կումա Եվ պատկերին ոսկո զորգատնեց է երգի ոչ բական է։ Այժան ապուկոտոն ոսոսըն ոդության և պարգության հրամայացած էր սետրակ, սմիսակ, և զապենտակոր, և ազին առաջին տակավորիմ։ Պատասան երդ ապուկոտոսոր և Հսիզ իմ ինչ ոս պաշտից եք, Եվ ատկերին ոսկոզոր գատնեցի եգիր ոչ պականից եք, Բայց արդ, եթե բարդաստին ինձ իկզի հորժամ լսից եք սայն պողոց, Հրգի և թվգի և գրանի և զմի ապանություն ամենա ասկաց
Հավատե ոչ մականից է, կերգին ինի մենև ժամուն, ագանիցիք են հրոցուն հրույք որ պոքերոն, և ով է ասված, ով պրկ ես է զիցերած իմոց, պադասխալի է դում սեղրակ միսակ, և ապետնակով, և ասեն ծարկանապուկ Vasa
ասեն Աբրահամ ու սիրել ոգով, եւ ասեն Իսահակ Աճարայիկով, եւ ասեն Իսրայելի սրտով, որոց խոստացար բազմացուցան ել զավակոցար, իպրեզ ասել երկնից, եւ իպրեզ ավազար ապնցովու, եւ արդեն, նվազեցավ քանզ ամեն այն աս եւ երկտարավյալ, ամեն այն երկրիր այսօր, բանը նեղած ներոս, եւ ոչ կոյն ժամանակի հայսմիկ իշխան, մարկարե եւ առաջնորդ, ոչ ողջարյան եւ ոչ սող, եւ ոչ պատարակ եւ ոչ կում, եւ ոչ տեղի դալու երախայրիս առաջիկով, եւ գտանել զոր մությունիք է, այլ անցան պեկելով, եւ հոգով դարաբանած ընդունելի լիցուկ, իպրեզ ողջագես ողջ եւ բարատաց, եւ իպրեզ սպիրավորս կարանց բարատաց, այնպես եղիցի պատարակս մեր այսօր առաջիկով, լինել կատարյալս գնիքով, զիջի կամութ հուսացելոցիք է, եվ ար կամ կսելու ամենայն սրտյուկ հերով, եվ երկինչինք մեկիք է, եվ խնդրեն ձերս ասկով, մի համութ արներս մեզ, այլ արար են մեզս հեզությանքում, եվ սպասում ողորմությանքում, եվ վրդյավս մեզ բասն ստանչելյած խոս, եվ դուր պարսան բանքունդ է, եվ համոտ լիցին ամեն եկյան, ույք ծուցանին չարիս զարայից խոս, եվ ամաչեցին ամեն այն բրնության յուրյանց, եվ զորություն նոցախորդա եսի, եվ ծանից են, զիտու ես դեր ասված միայն, եւ պարավորյան է գրեր ամեն այն լիես էրած. Եվ ոչ դատար էին, որ կակին ուզնոսան սպասավոր թակավորին, ես հնոցն փոքելով, նավտիմ եւ ծիտով, պշով եւ որտով, եւ ելան է դիզանար պոց, հրվերականս հնոցնի 40 եւ 5 ընկուն, եւ շրջեր բադեր շուչս հնոցանը եւ այրեր, թուս կտաների կապտե ացոց անդիմ, եւ հեշտագաստուցո էչ եգյաց ընտազարիան, ի հնոցիան, եւ թոտապյացս հրոցը հրունի հնոցեանիմ, եւ առարի մեջ հնոցինի պրերս հոմ, Հոցոտակի շրջից է, եվ ոչ մերցեն էր ամեն այն հավանի նոսը, ոչ տպեցուցան է, եվ ոչ ներերս նոսը, այժամ երեկյան իպրերի մի ոչ է պերանով, որտեին կովեին, եվ պարավոր արդեին զացված իմ են չնոցին եվ Վերպարսրացյան ավիդյան,
միջով բորբոքյան գոցույս, և ի միջով հրույս պրգյածս մեզ, կոհացարուպս դյարնե, ձի կացրե, ձի հավիդյան է ողոր մություն նորա, ձերք և զոհացարում, զի հավիդյան է որմություն նորա։ Որդյան է, որդյալ թակավորություն հոր և որդո և ոգույն սրպո, աչմի են միշտ և ավիդյանց հավիդեն ինձ ամեր։ Christus Maria, Dime, Reus, Amatusa, Ocean, Yeharu, Jaber, Yuron, Jesus, Yadus, Oh,
Եթե ձայն բահեք այնպես ինչպես ես ձեզի քարոզեցի, այլապես զուր ձեր հավատացած գլա։ Ես ձեզի փոխանցեցի այն հավատքը, որ նախ ես ընդունեցի, այն, որ Քրիստոս մեր մեղքերուն համար մերավ, ինչպես սրբազան քրքերը գսեին, թաղվեցավ և երրորդ օրը հարություն արավ, սարցալ սրբազան քրքերուն համաձայն։
ու երեցավ Պետրոսին եւ աբադասնե մեկ արաքյաներուն։ Հետո երեցավ միաձել խմբված 500-ը ավելի հետևորդներուն։ Թեպև անոնց մե ոմանք մերած են, բայց շատերն ալ ողջ են ձագավին։ Այնուհետև երեցավ Հագոփոսին եւ աղապոլոր արաքյաներուն։ Ի վերջո բոլորեն հետո երևեցավ նաև ինձի վիճածից։ Արցարև արաքյաներուն մեջ են հետիմ եմ ես, և այժանի իսկ չեմ արաքյալ գոչվելու, քանի որ Աստծո եկեղեցին հալածեցի։ Բայց հիմա ինչ որ եմ, Աստծո շնորհքին կբարձիմ և գրնամ սել ցեղ Աստծո ինձի ձված շնորհքը աբարչուն չեղավ, որով հետև բոլոր արաքյաններեն ավելի ես աշխատեցա, թեև ինչ որ արի ես չրի, այլ իմ մեջս կործով Աստծո շնորհքը։ Սակայն կարևոր չէ, ես քարոզեցի թե մյուս արաքյանները, որով հետև բոլորը սալ քարոզածը նույն արաքյալ ավետարանեն է, որոնցուք հավատացիք, ամեն։ Alleluia, alleluia. You will enjoy the blessing of God in Zion and give you the prayer in Jerusalem. From Paul's first letter to the Corinthians. Now, brothers, I want to remind you of the gospel I preached to you, which you received and on which you have taken your stand. By this gospel you are saved, if you hold firmly to the word I preached to you. Otherwise, you have believed in vain. For what I received, I passed on to you as of first importance, that Christ died for our sins according to the Scriptures, that he was buried, that he was raised on the third day according to the Scriptures, and that he appeared to Peter, and then to the 12. After that, he appeared to more than 500 of the brothers at the same time, most of whom are still living, though some have fallen asleep. Then he appeared to James, then to all the apostles. And last of all, he appeared to me also, as to one abnormally born. For I am the least of the apostles, and do not even deserve to be called an apostle, because I persecuted the church of God. But by the grace of God, I am what I am, and his grace to me was not without effect. No, I worked harder than all of them, yet not I, but the grace of God that was with me. Whether then it was I or they, this is what we preach, and this is what you believed. Amen. Alleluia. Ich habe jetzt mal durch die Patz, da war der Zuhl des Wemmens.
գիտրած ամդի, եմ նստեր իվերան նորան։ Եվ էրդեսի նորայի պևս բայլագն, եվ անպես նորաս միդագի պևս չին։ Եվ այանդի նորան խրովեցան բահապանքն, եվ եղենի պևս մեր յաս։ Բարասկանի ետ վեշտագն եվ ասեցգան այսն, մի երկնչիկ թուղ, գիտեմ զիս Հիսուս, ըսխաչել յալ ըն խնդրեք, չէ աստ, կան զի հարյաս։ Որպես ասաց նյգայք եմ դեսեք, զտեղին որ կայ, եվ ավահի է թայք, ասացեք, աշագերդաց նորատ է հարյավ, եվ ահարաչանակ անսես, իկ հանլյավ, ատ եսարիցեք զնակ, ահա ասա ծիցես, եվ ել յալ վավագի հերզման է անդի, ահիվ եվ խնդությամ, Հազմավ ընդարային բատմել աշագերդացն, եվ ահա բատայեցավ նոցա Հիսուս եվ ասել, ոչ եք, եվ նոքա մատությալ գարան զոդս նորա, եվ երգիր բակին նմար, հանժամ ասես նոցա Հիսուս, մի երկնչիք, եվ թայք ասացեք, Եվ պարձնի մոց զի էրդիցենի քալիլյա, եվ անտեսեն զիս։ Իպեր նոկարքնացին, ավոմագի զորականացն եգն, իկարկն բատմեցին կարայբետիցն, զապենայն որինչ եղև։ Եվ նոկաժով ել հանտեց, ձրովքն խորուր արյալ, արձատ բուժ եդուն զորականացն։ Եվ ասեն, ասաչիկ եթե աշագետքն նորա, եկյալ կիշերի խողացան զնա, մինչ մեկ իկոն էյակ։ Եվ եթե լուրլիցի այդ արդադավորն մեր հաջսուղ զնա, Եվ սեզ անհոգ սարասուր, եմ նոցարյալ սարձատ նարարի, որվես ուսանն եմ եղ պապտավս այս իվրեից մինչև ծայսոր։ Իսկ պետաստան աշագերդն կնացին, իկարի լիայլ երը ուրժավատի եմ նոցա Հիսուս, իմ պրեմտեսին զնա, Երկիր վակին նմա, եվ ոմանք երգուացան։ Եվ ադությալ Հիսուս խոսեցա, ընտնոսա եվ ասեր, դվավինց ամենայն իշխանություն երգինց եվ հերգրի, որվես առակյացիս հար, եվ ես առակեմ ասես, կնացեք այս ու էդև, Աշագերդեցեք զամեն այն հետանոսս, մգրդեցեք զնոսա անընհոր, եվ որդով, եվ ոգոյն զրբոր։ Ուսուցեք նոցա, բայլ զամեն այն որիչ բատվիեցից ես, եվ ավասիկ ես ընցեզ եմ, զամեն այն ավորս, մինչ էր եկատարած աշխար իր։
շուրբ օքի կամ քոչի ծերեն կամ այլ մեր ունենե ասեմ մեզօր քաշո եւ կամ շուրբ օքի եւ դեպոխելի քեն կամ այլալելի ծայմեսին զոհե կաթողիկե եւ արա քերական շուրբ եղեցի իշմեք հարավորես սուրբ բաճկան սավիթիան եւ երբականելով սրփո երրորդության եւ մի աստվածության Օրիե որ քոյե ոքույ սրփո աշ մի միշտ եւ ավիդյոս համի դենի ծամը եւ երս հավոճանս դերաղաչ Հիսուս Oh.
Ամբարձրեց դուք հավիտենից երեսեն ծավալոր քարած Ով է սատակավոր պարած չեն զոր զոր ջանքերով դերգարովի պատրաստի Ամբարձրեց շանքը զրունը սերի վեր Ամբարձրեց դուք հավիտենից երեսեն ծավալոր քարած Ով է սատակավոր պարած չեն զոր ջանք Սայն ներգարավոր քարած Oh,
Thank you.
Oh,
իքաություն եւ իքաություն մեղա
Oh.
առաջ, ձեզ նու հանար նրակեսի արմեզի շնոր, հակադարձվեց կեղծիքով, բայց Քրիստոս իրագործեց իր առաքելությունը
Հանուն մարդկության, փրկության եւ հարություն առնելով հաշտություն հաստատեց աշխարհի եւ Աստուծո միջեւ։ Արդարեւ հարությունը այնտեղ է, որտեղ Տերունաված սերն է հաղթանակում։ Հարության փրկարար շնորհով զորանում են հավատացյալ անձերը եւ արժանի դառնում հավիտենական կյանքի։ Հարությունը գենթ հարություն է բերում մեղքերով ծանրաբեռնված հոգիներին եւ մարդու ընթացքը ամուր պահում հույսի, սիրո եւ արդարության մեջ։ Քրիստոսի փրկագործության արշալույսված դարերի հոլովույթում հարության հավատու շնորը վերափոխել են անձերի ու ժողովուրդների գոտապնդել պատուհասների ու փորձությունների մեջ, զորություն պարգևել հաղթահարելու խաչելությունները, վեր հառնելու գողգոթաներից և հաղթանակած քայլելու հարության կյանքի ճանապարհով։ Այս ճշմարտությամբ ներշնչված է Սուրբ Ներսես Շնորհավի Հայրապետը, օրդնաբանում տիրոջ հրաշափակ հարությունը ասելով. «Ուրախացան ազգդ մարդկան, հորժան լովանս քո հարությունը»։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, այսօր մարդկության կյանքը ալեկոծված է բարակտումներով, հակառակություններով, ազգամիչյան ադելության կորստաբեր ընթացքներով։ Մենք տեսնում ենք, թե ինչպիսի վտանգների մեջ աշխարհը ծավալվող քաղաքական զարգացումներով, որոնք հանգեցնում են միջ պետական, տնտեսական և սոցիալական լրջագույն խնդիրների, խաթարում են երկրների և ժողովուրդների ներդաշակ համագեցությունը։ Աղոթենք, որ փոխ հասկացողության և համերաշխության ոգին առավել զորանա մարդկանց մեջ և խաղաղությունը տիրի ողջ աշխարհում, հատկապես այս օրերին Ռուսաստանի դաշնության և Ուկրաինայի եղբայր ժողովուրդների կյանքում։ Թող Աստուծո առաջնորդությամբ մարդկության կյանքում շուտապույտ հանգուցալուծում գտնել բոլոր բարդ ու մտահոգիչ իրավիճակները, ձեզ պահելու աշխարհը նոր աղետներից։ Մեր Տեր այսօր էլ մարդկությանը տալիս է խաղաղության, եղբայրասիրության պատգամները և կոչում ապրելու աստվածապաշտության ու մարդասիրության։ Միայն հարության ընթացքով, Քրիստոսի պատվիրանների համաձայն ապրելով կարող են նոր կյանք արարել, որպեսզի ըստ առաքյալի հորդորի, ինչպես որ Քրիստոս մեռելներից հարություն առավ հորը փառքով, նույնպես և մենք քայլենք նոր կյանքով։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, Սուրբ Հարության ավետիսն այսօր առանձնակի մխիթարություն ու սփոփանք է բերում համայն մեր ժողովրդին, ի մասնավորի պատերազմի արհավիրքներ ապրած մեր եղբայրներին ու քույրերին, ովքեր այս պահին է վշտերի, նեղությունների մեջ են, անկայուն խաղաղության ու անապահովության պայմաններում։ Հատկապես այս դժվարին ժամանակներում մեր կյանքը հավատքի և հավատո գործոց կարիք ունի, որպեսզի հարատևի հարության, ուրախության մեջ և բարեզարդվի նորանոր իրագործումներով ու հայրենաշեն ձեռքբերումներով։ Ազգային մեր Անդաստանում հարության կյանքը նաև նշանակում է ողջախոհություն, անկախ քաղաքական հայացքներից ու տարակարծություններից, առ հայրենին հավատարմություն և ազգին անսակարգ նվիրում։ Այս ոգով մեր կյանքից պիտի մերժեն անտարբերությունը, անհանդուրժելի աղետաբեր հարմարվողականությունը և հզորություն, միաբանություն ու առաջընթաց ապահովենք մեր աշխարհասփյուռ ժողովրդին և շեն ու բարոր ապագա սերունդներին։ Ամենքս այսօր մտահոգ ենք մեր երկրի, մեր պետականության անվտանգության խնդիրներով, արտաքին մարտահրավերներով, ներհասարակական ու ներքաղաքական անհանգստություններով ու լարվածությամբ։ Մտահոգ ենք մեր հայրենյաց սրբազան մասունքի Արցախի բարդ իրավիճակով, որի նկատմամբ դագավին շարունակում են սանրանքներն ու ոտնձգությունները։ Սիրելի արցախցիներ, մենք քաջ գիտենք ձեր հերոսական ոգին, ձեր հատուկ արիությունն ու փորձությունների դիմակայելու հաստատակամությունը։
Վստահ ենք, դուք չեք ընկճվելու դժվարությունների հանդիման եւ շենացնելու եք ձեր հարազատ բնորանը։ Առաստված ապավինության վառ պահելով հույսն ու հավատը, որ մարդասիրությունն ու արդարությունը պիտի հաղթեն, որ պիտի ծագի Արցախի ազատ ու անկախ ապրելու իրավունքի ճանաչման լուսավոր առավոտը։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, ազգովի զորակից լինենք ցանը փորձությունների միջով անցնող Հայաստան ու Արցախ մեր հայրենիքին։ Նեցուկ դառնանք կարիքի մեջ գտնվող մեր ազգակիցներին և գոտեպնդված հարության հույսով նվիրական մեր երկիրը դարձնենք հրաշափառ հարության իրական բկայարան։ Հայրապետիս հայցն է արհարության Տերը, որ ազգս հայոց տեսնի գրած տառապանքների բացքը և երդի սրբազան հայրենիքի վերածնունդը։ Մաղթանած այս աղոթքը մեր շուրթերին և Քրիստոս հարյավ իմեռելով Զավետիսով և պայրական մեր ողջունն ենք բերում մեր Սուրբ Եկեղեցու նվիրապետական աթոռների գահակալներին։ Նորից սուրբոզություն Արամ առաջին մեծի տանը Կիլիկիո Կաթողիկոսին, Երուսաղեմի հայոց պատրիարք ամենապատիվ Տեր-Նուրհան Արքեպիսկոպոս Մանուկյանին, Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք ամենապատիվ Տեր-Սահակ Արքեպիսկոպոս Մաշալյանին, Քուր եկեղեցիների պետերին, հայցելով հարության թղթի երկնարար կորտությունն ու օգնականությունը և գահակալության արևշապ ու արդյունավոր դարիները։ Հայրապետական մեր սերն ու բարեմաղթանքներն են հղում մեր Սուրբ Եկեղեցու ողջ հոգևոր դասին և համայն հավատավոր մեր ժողովրդին՝ ի հայրենիս և ի Սուրբս։ Զատկական այս լույսաբայծառ օրը մեր աղոթքն ենք բարձրացնում Առաստված և խնդրում, որ մեր Փրկիչը Հիսուս Քրիստոս իր հարության շնորհները հղի մարդկության կյանքին, իր Սուրբ աճի ներքո պահպանի մեր հայրենիքը, աշխարհասփյուռ մեր ժողովրդին, պարգևելով խաղաղություն, բարօրություն ու ապահովություն, ով հարության գեներալ խորհրդով զորացյալ ազգս հայոց իրականության առաջնորդի նախնյաց և մեր նվիրական իղձերն ու տեսիլքները, իբարս մեր երկրի և ի հավել պայծառություն մեր ժողովրդի։ Տիրոջ սերը, խնամքը և ողորմությունը թող հովանի լինեն ազգիս ու հայրենիաց այսօր և միշտ և հավիտյանս, ամեն։ Քրիստոս հարյավ իր մեռելոց։ Եվ դուր մեզ համարձակած այն պարպարով բանալս պերանս մեր, կարթալս կեզ երկնավորու թար երկել և ասեր։ Thank you.
զորություն եւ բարգավի դիասամեր խաղություն ամեն
Και πάρενε διάρεν με ρόγε περτσίν Ιησούσι Χριστόσι. Κι άσα και τσούξε πουτιά πορυτσιάλι έρνητ πασχή ημιτσιμερού. Σα εγιάκ, ой, сарупнюн, каупнюн, ептоутюн мелац. Саму саса цек, яр растут за меру. Саму саса цек, ет на вор, так а вор из меру маммаи. Вор насти гарс, керо, пелгоно. Thank you.
սանսացեք յան աստուծով երում դպիր, զայնի պավրության ձեր գզոգ երոր, զիսմա բայր են սամոս և որնություն, արերուկ և երդվոգ երոր, պաշտորյան, հանդեր ձեր գող սամոս ասացեք, և զդեր գիս որդնեցեք. Հեզոր արձագից եք, երկրեղից է արձյակյալ հերկինս։
Նովի բանին արցակեմս ձեզ համենայն մարսանքն է մեղաս ձերոց, ի խորդոց, ի բանից, ի վիգործոց, հանուն հոր և որդու է ոգին սրպո, և դարձյալ տամս ձեզ ի խորդը սուրբ եկեղեցվո, ձի զոր ինչ գործից եք բարիս եղիցի ձեզ ի բարի գործությունի պարս հանդերսյալ գինասը, ամեն։ Ասաց ենք մե աստուծով, հավադամքի հար սուրպասված ճշմարիտ, հավադամքի որդին սուրպասված ճշմարիտ, հավադամքի մի օգին սուրպասված ճշմարիտ, ոստովանինք եվ հավադամ, զիսա եվ ատվական մարմին եվ արյուն տյարն մերոյին I surrender.
Հրկնուս, կողով յա է պարձրատոս, կս այս մետեմի չեպա, յա։ Oh,
Ինչ եւս մեզ օգտ փող սրփով։ Եվ եւս խաղուչանս դե աղաչես ու կնգագեցո եւ օգյա։ Օգնի եւ բար քոր եւ որ քոր եւ օգնի սրփով այդ մի եւ մի շիրանի դյանը ծավիտելի ամեն։ Oh!
ցանցներով Քրիստոս աստված մեր Բարոս Յահովայի ժողովրդս գո ընդթովանիա ծուրք է բատվական աչի քոյ խաղաղության բրգյա հերևելի եւ աները ույթ դիշտամբույն արշնավոր յա քոտյա փարավորեն սկեզն թոր եւ ցրկո ույթ աշեմ եւ միշտ եւ ամիթյան սավի դեմի ծամբեն Ամեն։ Քրիստոս հարյավ իմերելոց։ Օրհնյա հարություն Քրիստոսի։ Քրիստոս հարյավ իմերելոց։ Օրհնյա հարություն Քրիստոսի։ Քրիստոս հարյավ իմերելոց։ Օրհնյա հարություն Քրիստոսի։ Երթա խաղությամբ եւ Ձեր Հիսուս Քրիստոս երեցյան ձեզ եւ ամենաշնան ամեն։